Բարի լույս սիրելիներս, մեր մոտորը բացվել է Փարք Աստծո, նայեք, երեխեք հենց անձրևակ է, ամբողջ գիշեր անձրևակ է, քոմի, փոթորիկ, հիմա այսպես հով սառը եղանակ է, բայց մեր տները ահավոր շոգ, այս կվարծիրաները ընդհանրապես չեն հովանում, հա, խնդրեմ նայեք, ու այս ամիս միջև ամսի 30-ը դատապլենները կմիացնեն ու էլի ահավոր շոգ կլինի։ Դուրս լավ հովա, իսկ տունը ահավորություն է, խնդրեմ, տեսեք։ Օրը համարում ենք սկսված սիրելիներս, վլոգը նույնպես, դե բնականաբար եթե նկարահանում եմ, արդեն վլոգը սկսված է, ձեզ հիանալի օր եմ մաղթում, առողջ եղեք ամենակարևորը, խաղաղ երկինք սիրելիներս և սեր մի փոքր ու երջանկություն բոլորիս, իսկ մենք կհանդիպենք։ Աղջիկներս պատրաստվում ենք կոֆեի խմեմ ժողով ուրցալուց։ Աննա դու։ Ես ու ամուսինս կսրճենք։ Սիրելիներս, մեր սուրճը արդեն պատրաստ է։ Ինչ ենք ուտելու, չոկոպայ, այսօր հյուրեր ունենք։ Գայան հորքուր, ներեկի Ռիցիկ տատիկը, սպասում։ Ձյոմբրայքի, մոլադես Մարիա, այս նորություն ավոնք որա, վեց հատի կարներսին, տեսնենք, այլայինքի համովա, կարծը լիմոն է, հա, ան Մարիա ճան, տեսա, մի հատով, ան ասել, ապս, ես մի հատն է Մարիա տարտու էրիկին, հեկա, որ տաբիտա էրիկին, նայք, ամբալես, ապրի մողջիկը, տես էք սպասում առան, տես է կերևումը, հալ այս կոմա, ան, եսի տարտու էրիկին, բալես, ան, տարտու ապերին, ապրի մողջիկը, տեսա, նայք, ոնց վազասնելով տարնում, էրիկ, մերցեցի որոտ եմ պայի պեջենին, ասմա տուր, ինք կերա, կտարս նաման մի ատկծի, լատենա համովա թե չէ, հարսեն, աշկտ մնածով պտիկը, բանանի համովա, ես գիմը դացում է լիմոնի համովա, բայս չէ, բանանի համովա, ճան, ուր ես ուզում գնաս, մեշկտ քորավ, կոլիս պոյս մաման քորի, ոխ, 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 այն որ ամբոշ գիշեր չեմ կնես, աղոր նասլը մեշկս քորի սաղ գիշեր, բայ, էլի, ընկեք է խաղարապարակ, երեխիքին բերենք խաղասնելու, մեր մոտ ժամը 7-անցիք ես աշուտով ութը կլինիմ, եկ խոսքով շատ հովա երեխեք ճան, տես պուջրին այկ, տես պուջրին այկ, նայք վիճակին, նայք ես պուջրին, իրյանիս դավոլնի մանագալիս, Արսեն, ուր գնանք, Արսեն, ուրա էրիկը, հլա էրիկին ման արի, ուրա էրիկը, էրիկ, նուրա էրիկ, ճան, Մալադյեց, մա տեսեք ինչ անմ, հաջատ, Մալադյեց, արի տղես, կանյաշնը, ահը, Մալադյեց, ապրեն իմ տղեքը, Մալադյեց, ահը, Մալադյեց, ինքն էլ ասում, ոտակ, հա, բալես, նայք, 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 ինչը զգուշա գնում,
Malajzie Arsenin. Ușadir. Aha. Te înțuresc că nu bales. Întarsă că nu. Aha. Apri Marian. Aha. Spaseți încă în jamanac, nu ce Marian. Am scăzut ne malajzieț. Între medicii naiec. E ura Erika, Erika mod că n-am carsen. Opre Erika. Malajzieț. Are mi va fi că ce mi-a carat. Cam anțe, Erik, ce an arsen e tăgă. Jan. Hați să văd tan. Naik, naik, naik. Ima ura gânăm. Es cum o vezi uzum gânas? Tu sunt ce scara gânas? Ce scara? Vai. Aha, malajzieț. As mama menț mi-aș coves, naim. Aha, malajzieț. Șarunaki. Șarunaki. Ies că-ți prânelem. Susume, ai, ai. Aha, apres, davai. Давай, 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 ту карас. Ага. О, при Арсена. А там стехчка. Эска му бари? Сенц ари? Ари, ари. Не, и вот так тоже бара, чика. Ага, молодец. Ха, дегна. Ага, ха, брнами ари. Ари. Шару ноги, молодец. Ага, молодец, парнови. Угу. Опрес. Не, он сайдан чочум. Угу, молодец. Ага, давай. Молодец. А. Ага, анцаж. Молодец. Молодец. Опрес. Опять. Оприм, дарин. Хахта харес, болош. Ты ж ваш джана парнере. Ешка, манайк. Երկում ա Մարիան։ Հա։ Աղջիկներս, տեսեք ինչ համեղություն եմ ուտում, բորշ եմ ուտում, շատ համեղ է ստացվել եւ իհարկե սկեսուր սա պատրաստել։ Անչափ համեղ է, մեզ բարի խոսակ, ինձ բարի դիտում։ Տեսնի կարճ շորտիկներով աղջիկների, որովհետեւ արդեն առավոր ցուրտ է, չէ՞։ Ձմեռն եք ով երեխիկ, ես տակ ենք հագնել, պատկերացնեք։ Երկու օր առաջ լավ շոկ է, ու այսօր արդեն այսպես ձմեռային։ Երեխեք ջան, բարի լույս ես։ Առավոտ շուտ արթնացա եւ որոշեցի պետք է պատրաստեմ խաղողով մուրաբա։ Հիշեցի մանկությունը, որ այսպես բանկեն բացում ենք, երեխեքով հավաքվում ենք, ուտում ենք տակ-տակ չայով, կռիվ ենք անում, դաժեով պետք է շատ ուտի, որովհետեւ մենք շատ ենք սիրում խաղողով մուրաբա։ Հիմա գնանք տեսնենք կա այդ տեսակ խաղող, որ ձիգ լինի, սիրուն շողշողուն մուրաբա արդյունքում ստանանք, եւ կնկարանեմ, նաեւ կտեղադրեմ համիաշխարհում։ Իդեպ շնորհակալ եմ ձեզ, երեխեք ջան, որ այդպես ակտիվ միանում եք համիաշխարհին, մեկնաբանում եք վիդեոներ, ուղղակի բաժանորդների թիվը դեռ շատ քիչ է, բայց դիտումները 2000, 3000, 4000 է տալիս անցնում։ Դե բնականաբար համնայում եք, համ էլ միանում եք ալիքին։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, այդ ինձ մոտիվացնում է, որ ես ձեզ ձեր համար ամեն օր համեղ ուտեսներ պատրաստեմ եւ տեղադրեմ ալիքում։ Շատ գոհ շնորհակալ եմ ձեզ, սիրելիներս, ձեր մարտեսակի համար։ Բոլորիդ հրավիրում եմ համիաշխար, այնտեղ առաջարկում ենք մեր համերը,
ով ինչա ցանկանում, ինչ կարելի է թխել, ուտել։ Մի խոսքով, բոլորիս համար է, մենակ ինձ համար չէ։ Մենակ ես չեմ թելադրում ինչ կարելի այսօր եփել։ Եթե ունեք ձեր համեղ բաղադրատոմսերը, կարող եք ներկայացնել, ես մեծ սիրով կպատրաստեմ ձեզ համար։ Գյորգի ջան, այսօր ո՞նց է, դու ինքնուրույն չբարևեցի։ Միացել ես խոսում։ Խոսում, մերդ չեմ տալի ամուսնուս, բարևի։ Ժողովուրդ, բարի օր, ո՞նց եք։ Լավ ցուրտը։ Սավետը ահավոր գործ է անում, զբաղված է, ծմերիկներն աչուցախ տանում։ Ես գիտեք, ես ամին ստենակ, ասի ես ու ես կորել, աղջի, աղջել ասում է, երկար վաղտա չեմ տենամ։ Երեց է դա։ Գիտես չէ, սենց բաներ սիրահար եմ, սիրուն, կծուը։ Դա։ Դա։ Ոստրը։ Սիրուն, ինչ արժ է բապշե։ 170 Շատ սիրուն է, նայ, ծիծակները։ Տակ, երեխեք, խաղողները։ Ես շատ թույլ պետք չի, պետք հալավ ձիկ լինի։ Ես եմ ձիկ։ Որ ինք հալավ էթի, հա։ Լավ ձիկ, մի քիչ երկարոց։ Հա, այս այս տակ, չէ։ Հա, այս ճուտը լավն է։ Նրանք շատ թույլոտ է, իսկ էն մեկը գերկ։ Թուլա չէ, սրանք թուլա չի լինի երեխեք, ուղայքի շիլա կդարնա, բայց ես կաղող եղնի չէ, ես ավելի խոշոր ես չէ, իսա պտուկ են ասեմ, ինչ են ասեմ, նորմալ է, խոշոր, հա, լավնա, այսի ավելի լավն էր ինձ մար, ես ամյատ սլախան բերեմ, տաքս, Թուս չկա, թուս, այս մուրաբի չի, թե կան են մուրաբա, դա, կուսնը, այդը պաչոմ, դիս շորով, սպասի գյորգ, այդ էր բայց մեր տեսատը, այդ տեղի ճուտերը լավնը, դա ազիս, Իմ այդը խոհարար կանալիքը կա մոտըտ։ Ակցի և շկի հեկանք խանութ, ինչ էի ուզում, շաքարավաս պետք ավերցնենք, ես մաշինք եք երեխեք, մի հատ մաշինկա եմ ուզում, բայց նենք երևի լավը չեն լինի։ Սլիվկը։ Սենցիոն լոլիկները, կարելի է լոլիկով մուրա բարել անել, ինչի չէ, պատկյասմ է սրանցով համեր մուրա բարել կլնի գյորգի ճան։ Անենց եմ սիրեմ երեխեք, որ ես խանութում երաշտություն չկա միասրած, իսկ եթե ուրիշ խանութներ Այս խազոնն ալավ երեխեք, ռոյալ քիչ են։ Ենաս ինչ արժ է սենց, 4000 ռուբլի, հա։ Շատ լավ դեղց է, 89 ռուբլի։ Ինչ, սոկ, հա, կամպոտ էլ է խարը։ Լովնո։ Ասենց համով տամբուլներ այրեխեք ճան։ Գնացինք։ Հա, պեսոք ու տոմատ։ Չէ, այդ բան պետ չի։ Տոմատներն են կոմնա։ Աստեղ ինչ-որ ինձ մի բան պետք էր, բայց ինչ չգիտեմ։ Միարպես, հա, հա։ Մի հատը, ինձ սիրուն նոր ապրանքներ են բերել, մի օր հատուկ մեր իար հետ կգանք, երեխեք ճան, հատուկ խոհանոցիս համար գնումներ կատարելու, միայն հատուկ խոհանոցի համար, նայք ինչ լավնա, պիլմենու,
այն կոմնա։ Հատուկ վիդեո պետք է նկարահանեմ, հատուկ խոհանոցի ալիքի համար։ Այնպես որ կգանք եւ միասին գնումներ կանենք։ Գնացինք։ Երեխեք ջան։ Ջան, արդեն սկսվել է խաղողի գործընթացը Մուրաբայի։ Խնդրեմ, բաղադրատոմսը համի աշխարհում։ Կթողնեմ մեկնաբանությունների բաժնում լինքը, կանցնեք եւ կմիանաք, կպատրաստեք։ Խնդրեմ։ Աղջիկներս, այստեղ վայելում եմ 1 գավաթ սուրճ եւ երեխաների համար պատրաստում եմ կամպոտ, մրգեր ինչպես տեսակ լվացել եմ, հիմա կտրատում եմ եւ տեղափոխում ենք ջեռոցի վրա, որպեսզի եփի կամպոտը։ Բնական տնական միջոցով երեխաների համար կամպոտ ենք պատրաստում գրեթե ամեն օր։ Ժամանակալինում շատ մեծ չափաբաժնով ենք պատրաստում, որպեսզի երկու օր բավականացնի, բայց օր կա, որ մի անգամվա պատրաստում ենք եւ վերջ։ Երեխաները շատ հավեսով խմում են եւ իհարկե, ինչպես գիտեք, վիտամիններով հարուստ է։ Տակ աղջիկներ ջան, 15 րոպե ժամանակ ունեմ, արագ-արագ մազերիս է ճյուղավորված մազերը հեռացնում եմ։ Խնդրեմ, տեսեք ինչ յուղոտ է։ Վերջին անգամ, չգիտեմ, երբ եմ կտրել մազերիս երեքը, 2-3 ամիս առաջ կարծեմ, 2 կամ 3 կամ 4։ Բայց հիմա արագ-արագ մի փոքր ուզում եմ թարմացնեմ շունչտա, առաջ շշուտ էի կտրում, իսկ հիմա կարելի ասել վերջին անգամ չեմ հիշում երբ եմ կտրել։ Ինչ ենք անում, մազերը բաժանում ենք երկու հավասար մասերի, լավ սանրում ենք, որպեսզի ուղիղ լինի մեր մազերը։ Ահա, տեսեք ինչ ժողոտ է։ Այդքան մազ կտանենք, մազքեն առել եմ, այսինքն տնական մազքաներ չեմ դնում, մի որոշ ժամանակ այդ մազքան կօգտագործեմ, հետո նոր արդեն կսկսեմ իմ բնական մասկաներից, ոչ թե ասեմ խանութից գնված։ Տակ երեխեք ջան, ըստեղից այսպես մաս-մաս երկար մազեց սկսում ենք։ Հիմա այսպես մենք իսկում մի կետ կապում ենք, այսպես, ահա, որոշկես մոռացա դնում, հիմա չեմ կարող սենյակ գնալ, որովհետև Արսենը հենց ինձ տեսա վերջ զորով այդ ձև Գյորգի մոտ թողել եմ ու եկել եմ։ Տակ, ուղիղ վերցնում ենք, այսպես փաթաթում ենք, իսկ թվա բոլորն է գիտեն ես հեշտ արագ տարբերակը, այսպես ենք անում, ինքը արդեն ճուղավորված մազերը դուրս է գալի, մկրատի օգնությամբ հեռացնում ենք եւ մազերը փարթամանում են, առողջանում են։ Քանի դեռ ես ունեմ 15 րոպե, ես արագ-արագ կտրում եմ, ասեմ իդե մկրատս նոր է, ոքր մկրատներով չեմ անում, տեսակ հայտնի կտրեցի, ու այսպես երեխեք շատ սիրում զգուշորեն հեռացնում են մազերը։ Այս վերջին մազերն այսպես են կտրում, որպեսի երկարությանը չկպնենք, հա, այն ժամանակ շատ կարճ կտրեցի, որի համար չեմ էլ ափսոսում, մազը անընդհատ երկարում է, ուղղակի ուզում եմ, որ մազերս միշտ առողջ տեսք ունենան։ Եթե ունես մազ, պետքա մշակես, իսկ եթե չունես, եթե ունես ու պետքա չմշակես, իմաստը չկա ունենալու, հա։ Երեխեք ջան, ես մի կողմը վերջացրինք, անցնում ենք հաջորդին, նույն տարբերակով հաջորդ մասն ենք անում։ Սուղակի այսպես մեր միջքը, հա, բալես գնասենյակ գալիս են, հա, ինչ է նշանակում արագ-արագ գործ անել։
Քանի որ շատ այդպես ճյուղավորված մազեր էլ չունեմ, այդպես մազերս վնասված չի, ուղղակի քանի ամիսա որ այդպես ծայրերը չեմ հեռացրել, որոշեցի ավելի լավ է այդպես հեռացնեմ ու չկտրեմ, հա, ուղղակի այս ճյուղավորված մազերը հեռացնեմ, մի քանի հատ համ մազերից թարմություն կգա, համ էլ առաջ առաջ կաճի, ցանկացած վարսավիրի մոտ որ գնում եմ, իրանք խորհուրդ են տալի ամեն ամիս մի փոքր հեռացվի, հա, մազերից, որպեսզի մազերը շնչեն։ Հսա երկու մասիկ բաշխենք։ Մի փոքր մազել հեռացնում եք, ուղղակի թեթևանում եք այս փոքրը։ Այսօր էսպես երեխեք ջան, չոլկես չեմ կտրում, երկարացնում եմ, հիմա մազերս լվանամ ու կմյանացես։ Խնդրեմ աղջիկներս, այսքան մազ հեռացրեցինք մեր գլխից, խնդրեմ, ու լավ չորա։ Եղեք ջան, նոր շամպուն է, նայեք, ծվով, հատուկ են մարդկանց համար է, ու մազերը այդպես թափվում են, հա, ծուն ինչպես գիտեք, ամրեսնում է մազարմատները և չի թողնում, որպեսի ձեր մազերը թափվեն, խնդրեմ։ Իսկ սա էլ ինչպես գիտեք իմ մազերի դիմակն է, իսկ այս շամպունը կարող եք ձեռք բերել ֆիքս պրայսից, կարծեմ 55 ռուբլիա կամ 77, չգիտեմ երեխեք, սկեսուրի շամպուննա և ինքը գոհայիրա մազերը առաջ շատ լավ թափվում էր, իսկ հիմա ասում է անթարապես չի թափվում։ Խնդրեմ երեխեք ջան, տեսեք վերջնական տեսքը, խնդրեմ, մի փոքր, հենց մի փոքր կտրում եք ձեր մազերից, մի անգամից տեսքը փոխվում, ավելի առողջ, ավելի խնամված, գեղեցիկ, խնդրեմ, փայլին նայեք, այդպես լավ գլատկի, այդպես չեմ ֆենել, ուղղակի մի թեթև չորացրել եմ, որպեսի թաշ չլինի, դե գիտեք ալերգիա է մոտս ու չի կարելի մրսացնել գլուխը, այսպես, գնահատեք ինքներդ, հեշտ, արագ, որակով, իհարկե դուք հո տանը, այսքան ձեր աղջիկներս այսօրվա մազերիս հետ կապված խնամքը, իսկ ձեզ ասում եմ հաջողություն, կհանդիպենք շատ շուտով հաջորդ վլոգում, միշտ նոր հանդիպում։